Անցյալի տասը զվարճ ասերներ և խարդախներ, ովքեր ծովից ծարավ հետ կբերեն ժամանակակից սոցցանցային սադրիչներին։ Մեր օրերում սոցցանցերում կարելի է հանդիպել բազմաթիվ անձանց, ովքեր սիրում են սադրանքների ենթարկել շրջապատի մարդկանց։ Անցյալում ևս քիչ չէին նման զվարճասերներն ու խարդախները, ովքեր պատմության էջերում են հայտնվել իրենց մեղմասած տարօրինակ արարքներով։ Մեքենայությունների մեծ վարպետ Վիկտոր Լյուստինգին հաջողվել է ներկայանալ որպես կառավարության անդամ և իր, այսպես ասած, դիրքը օգտագործելով փորձել է վաճառել Էֆելյան աշտարակը։ Անդրահայտ կոլումբացի նարկոբարոն Պաբլո Էսկոբարը, ով գտնվում էր հետախուզման մեջ հատուկ ծառայությունների կողմից, այդ թվում Ինտերպոլի, իր որդուն տարել է Վաշինգտոն Սպիտակ տունը տեսնելու համար։ 1974-ի ապրիլի 1-ին Ալյասկայի բնակիչ Օլիվեր Բեքարը լեռան գագաթ է բարձրացրել անվադողերի մի կույտ և այրել այն։ Կատակը հաջողվել է, քանի որ տեղեկությունն այն մասին, թե շուտով հրաբուխ է ժայթքելու, հրապարակել են միջազգային բոլոր լրատվամիջոցները։ Միլվոքիի զվարճասեր նկարիչը արդեն տևական ժամանակ սադրանքի է ենթարկում ինքնաթիռների ուղևորներին, մանայն է, որ նա իր տան կտուրին գրել է «Բարի գալուստ Քլիվլենդ»։ Իրականում Քլիվլենդը Միլվոքիից բավականին հեռու է։ Մոտ 2000 տարի առաջ չինացի մի գեներալ հանճարեղ մտահղացմամբ է հանդես եկել, քանի որ նա չուներ վարժված զինվորներ, այլ միայն անգրագետ հողագործներ էին նրա բանակում, գեներալը թշնամու հարձակման ժամանակ հանգիստ նստում է դարպասների մոտ։ Երբ թշնամական բանակի զինվորները տեսնում են անխռով նստած գեներալին, մտածում են, թե ինչ-որ ծուղակ է նախապատրաստված, և արագ նահանջում են։ Դիոգենեսը ևս հայտնի զվարճասեր էր։ Մի անգամ նա կարդում է, որ Պլատոնը մարդուն անվանել է առանց փետուրների երկոտանի էակ, և ցուցադրաբար տանում ու նրա տան շեմին է դնում փետրահան արված մի հավ կից գրությամբ. «Տես, սա մարդ է»։ Հունաստանում քիչ չէին խարդախները։ Զենքի վաճառքով զբաղվող Վասիլի Զախարովը հունական կառավարությանն առաջարկել է իրենից սուզանավ գնել։ Շահավետ գործարքից հետո նա գնացել է թուրքերի մոտ և նրանց հայտնել, որ հույները նոր զենք են ձեռք բերել։ Թուրք զինվորականները առանց երկար մտածելու նրանից երկու սուզանավ են գնում։ Այնուհետև նա ցանկանում է դիմել ռուսական կառավարությանը, սակայն խաբեությունը բացահայտվում է, քանի որ նրա բոլոր սուզանավերն անսարք էին։ Պարզվում է, Էդգար Պոն դեմ չէր լավ կատակներին։ Երբ շարային պատրաստության տեսուչը նրան հրամայում է զորատեսին չներկայանալ առանց պայական գոտու, նա հրահանգը կատարում է բառացիորեն, ներկայանում է միայն գոտիով, բնականաբար նրան անմիջապես հեռացնում են։ Քաղաքական գործիչ Մաքիավելին գրել է երկու աշխատություն՝ «Տիրակալ» և «Դատողություններ»։ Այդ երկու աշխատությունն էլ արտացոլում էին նրա քաղաքական հայացքները, սակայն մանրակրկիտ ուսումնասիրությունից հետո հակառակ պատկերն էր ստացվում։ Դա փակուղու առաջ է կանգնեցրել բազմաթիվ գիտնականների։ Շատերը մինչև օրս հավատում են, որ շատ գազար ուտելու դեպքում երաշխավորված կլինի իրենց լավ տեսողությունը։ Այդ լուրը երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ տարածեց Մեծ Բրիտանիան։ Դա արվել է նրա համար, որ գերմանացիները կարծեն, թե բրիտանացի օդաչուները հրաշալի տեսողություն ունեն։ Իրականում թշնամու օդանավերը գտնում էին ռադարների միջոցով։